Ատերազմի ժամանակ ինվորդին եղել է 900 կիլոմետր հարձակում։ Տանկից կայել է, տանկը խոսվել է, հույրանիս տվեկություն չէ։ Ինչև ես։ Քնչական կոմիտեն տվել են փաստեր որոշակի, որը շատ հարցեր է առաջացնում, դեռ ոչ մի պատասխան չունեմ։ Ստեղծվեց հանձնաժողովը գերիների անհետ կորածների անցած տարվա նոյեմբերին։ Մինչև այսօր ոչ մի առաջընթաց չկա, որ խոստացել էին 1-2 ամսվա մեջ բոլոր հարցերի պատասխանը։ Դե վստահ չեմ, բայց հասկանալ է։ Դե հույսեր ունեմ։ Այստեղ շատ կարևոր է քննչական կոմիտեի ճիշտ աշխատանքը, որ այդ պարզաբանումները ինչն է պատճառը, որ դուք կարծում եք, որ մետական մարմինները բավարար աշխատանք չեն կատարում ձեր գործիներին հայտնաբերելու ուղղությամբ։ Գործի չէ։ Հայտարարություն կա։ Քայլեր ինչ հերթականություն է պետք ձեռնարկել, որ չեն անում։ Քայլերի հերթականությունը պետք է պարզենք այն դերնությունների իսկությունը, որոնք կան հիմա, ու բնակները չեն ապրում։ Մինչև այսօր այդ հարցները ամբողջությամբ ավարտված չի։ Փորձում ենք վերցնել օգնել հանձնաժողովին, քննչական կոմիտեին նույն, բայց ոչ մի առաջընթաց չկա, անկախ օգտումներ ու առաջընթաց չկա։ Մենք դե մեր երեխաների հետ ճակատագրի հարցը որոշակի բազմաբանումներ են գրել, թե կուզ ազգային ժողովից, քան ինչ ազգային ժողովից, որոնք խոստանում են դեռ ոչ ինչ։ Ինչու է կառավարության շենքերի բավական, Պաշինյանը այստեղ չի։ Դե դուք հարցը դուք դες կոնկրետ խոստումներ չեն տալիս, օրինակ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներ են լինում, պաշտոնատար անձած հետ հանդիպումներ են լինում։ Դες կոնկրետ ինչ են խոստացելու, ինչ են արել։ Կոնկրետ խոստացել են, որ պետք է ներգրավեն մեզ ծնողներիս աշխատանքներին։ Ներ են գրավել, բայց առաջընթաց չկա, խանգարում չեն թողնում աշխատել։ Այդ աշխատանքների տրամաբանությունը ո՞րն է, ինչ է կարող։ Ինչ որ մարմին է ստեղծվել ու այդպես քնելա։ Մարմին չէ, մենք ենք, մեր նախաձեռնությունն է։ Բա կառավարության անելիքը այդ ախորնա։ Կառավարության անելիքը չխոչընդոտի, որ օգնի, որ մեր երեխեքի ճակատագիրը վերջապես բաժանվի։ Օգնելա, ինչ որ մի բան արելա այս ընթացքում։